Խաչի դիմաց տարբեր մարդիկ էին, անտարբեր, թշնամի, Քրիստոսին հանդեպ չարությամբ լցված, Քրիստոսին սիրող եւ հավատացող մարդիկ էին։ Տարբեր մարդիկ խաչելության այդ տեսարանի ներկայ էին։ Եվ այստեղ այս պատկերի մեջ ամբողջ աշխարհն է։ Մենք էլ մեկս անտարբեր է, մեկս թշնամաբար է նայում, մեկս հավատում է։ Ամեն մարդ տարբեր հայացքով է նայում Քրիստոսին։ Բայց խաչի վրայից Քրիստոսի հայացքը երբեք չի փոխվում դեպի մեզ։ Ինքը միշտ նույնն է։ Ու կապ չունի դու դեմք ունես, չունես, դու հավատում ես, չես հավատում, ուզում ես Քրիստոսին խաչել, չես ուզում Քրիստոսին խաչել։ Քրիստոս բոլորիս նույն հայացքով է նայում։ Եվ Քրիստոսի համար մենք բոլորս նույն մարդիկ ենք։ Պարզապես մենք ինքներս պիտի հասկանանք մեր մարդ լինելու առաքելությունն ու կոչումը։ Եվ Հարության տոնի խորհրդի ամենակարևոր պայմանը ոչ միայն նա է, որ մենք ճանաչենք Հարուցյալ Քրիստոսին, այլ նաև այդ լույսի ներքո ճանաչենք ինքներս մեզ ու մեր առաքելությունը։